Գիրք նվիրելու օրը գնացի գրախանութից գիրք գնեցի բանով, քարտով։ Եվ քարտի այդ քարտ, երբ որ անկանխիկ ես վճարում, թուղթ սովորաբար տալիս են։ Մեկ էլ մտքովս անցավ, հետո ինձ համար պարզեցի, որ այդ թուղթը ՀԴՄ չի։ Եվ մեր համակարգը այնքան ինտեգրված չի, որ քարտով վճարելու դեպքում միանգամից ՀԴՄ գեներացվի։ Հիմա այդ հարցը լուծելու ճանապարհին հասել ենք միտեղ։ Այսինքն սենց բաներ կա, որ ասենք իրազեկումը իրազեկում, բայց թուղթը վերցրել եմ եկել, հետո մտքովս անցել, բայց մի րոպե, սա ՀԴՄ է, թե ՀԴՄ չի։ Հետո անակնկալ պարզել եմ, որ դա ՀԴՄ չի։ Ինչ ենք արել, ինչ ենք անում։ Ծրագրային լուծումներն ենք հիմա նախատեսում եւ օրենսդրական փոփոխությունները շուտով կներկայացնենք։ Այսինքն այն, որ մեզ թվում էր, թե անկանխիկը ստվեր չի կարա լինի, հանկարծ մենք մեզ համար արձանագրում ենք, որ անկանխիկն էլ կարա ստվեր լինի։ Չէ, բայց այնուամենայնիվ, բա բանկային գաղտնիք կա, էս կա, այն կա։ Ամեն դեպքում դա խնդիր է, որը մենք պետքա լուծենք։ Շատ լավ։ Կան այլ դիտարկումներ հարցի վերաբերյալ։ Իրազեկումը, այո, ամեն ինչի մասին, մեր բոլոր քաղաքականությունները, այս որոշման մասին, հնարավոր փոփոխությունների մասին, եւ մենք էլ պետք է իրազեկվենք պրոբլեմների մասին, որպեսզի, այո, կարան լինեն իրավիճակներ։